Ես հասկանում եմ, որ հիմա սավառնում անվանի տետև, հաղթած։ Տեսնում ես, որ դիմացի շենքում են մարդիկ չեն գնաց։ Ու զայրանում ես, որովհետև չես ուզում գիշերը տկիսել որևէ մեկի հետ։ Երևանը կարդում է։ ԿԳՄՍ նախարարության աջակցությամբ մեկնարկել է գրքի Երևանյան 5-րդ փառատոնը, որին մասնակցում են ավելի քան 35 հրատարակչություններ եւ մշակութային կազմակերպություններ։ Նախքան միջոցառման մեկնարկը փառատոնի հյուրերն ու մասնակիցները 1 րոպե լրությամբ հարգեցին Ադրբեջանի կողմից սանձազերծած ռազմական գործողության հետևանքով անմահացած տղաների հիշատակը։ ԿԳՄՍ փոխնախարարի խոսքով երկար քննարկել են փառատոնն այս օրերին իրականացնելու հարցը եւ ի հեճուկս Հայաստանի մշակույթը ոչնչացնել ցանկացող հարևան պետությունների այն կայացավ։ Մենք իրավունք չունենք կատվածահար անելու հանրային կյանքը եւ իրավունք չունենք թուլանալու, ընկրկելու եւ կարծում եմ հենց այս բարձր գիտակցությունն է, որ մեր գրահրատարակիչների բոլոր բարդությունները նկատի ունենալով թույլ չի տալիս թուլանալու։ Փոխնախարարը հատուկ անդրադարձավ հրատարակչական եւ թարգմանական գրականության ոլորտներին, նշելով՝ դրանք ամենահաջողացներից են։ Նույնիսկ այս դժվարին ժամանակներում ոլորտի մասնագետները շարունակում են արարել։ Փառատոնն այս տարի նվիրված է բանաստեղծ Վահագն Դավթյանի 100-ամյակին։ Հազարի մեջ կճանաչեմ իմ մանկության կանաչ բարգին, որ հոսում էր երկինքն ի վեր, երկինքն առած իր սաղարդին։ Փառատոնի բաղադրիչը գրքերի ցուցահանդես տոնավաճառն է։ Ցուցադրված բոլոր գրքերը զեղչվել են 25-ից 40%-ով։ Երիտասարդ գրող հաղորդավար Համլետ Արաքելյանը կարևորում է նման միջոցառումների իրականացումը։ Յուրաքանչյուր նման միջոցառում օգնում է վարժել եւ այլ ավելի ամրացնել միտքը։ Նման մարտահրավերների համատեքստում մեր մտքի ամրությունը շատ կարևոր է, ինքնաճանաչումը, այն թե մենք որտեղից են գալիս, ինչի մասին են խոսում մեր ժամանակակից գրողները այս օրերին, որոնք են մեր մտքի արժեք ծառացած խնդիրները, որովհետև ամեն սկզբում մենք լուծում ենք գլխում, չէ՞, մեր մտքում, հետո դա դառնում է իրականություն։ Ըստ Համլետի, երիտասարդները նախապատվություն են տալիս ժամանակակից պոեզիային, սիրում են կարդալ պատերազմի եւ սիրո մասին, իսկ ֆանտաստիկա ժանրին կսիրահարվեն թե ոչ, պարզ կդառնա Համլետի անմահների ակադեմիա գրքի շնորհանդեսից հետո։ Մենք շատ ունենք սիրելի հեղինակներ արտասահմանցի, ովքեր գրում են ֆենտզի, մեզ տեղափոխում են ֆանտաստիկայի աշխարհ, բայց հայ հեղինակներ շատ քիչ են այդ ժանրում ստեղծագործող, իսկ հրաշապատում վեպեր երևի թե չեն էլ ստեղծվել, ժամանակակից գրականության մասին է խոսքը։ Եվ այս առումով հուսամ, որ վեպը, որը ես եմ ստեղծել, ինչ-որ բան կփոխի։ Այս տարի գրքի Երևանյան փառատոնն իր ձևաչափով եզակի է, ունի միջազգային ընդգրկում։ Միջոցառմանը մասնակցում են աշխարհի տարբեր երկրների անվանի գրողները։ Համաժամանակյա միջոցառումներ են նախատեսված նաև Երևանի տարբեր թանգարաններում, մշակութային կենտրոններում։ Փառատոնը կտևի մինչև հոկտեմբերի 2-ը։ Աննա Ղազարյան, Հայկ Գևորգյան, Freenews, Ազատ լուրեր։